Փոքրիկ իշխանը Գլուխ 10 Փոքրիկ իշխանի մոլորակին ամենից շատ մոտիկ էին համար 325, 326, 327, 329 և 330 փոքրիկ մոլորակները։ Դրա համար էլ նա որոշեց նախ և առաջ այցելել դրանց։ Չէ՞ որ պետք էր մի որևէ զբաղմունք գտնել և բացի այդ որոշ բաներ էլ սովորել։ Առաջին մոլորակի վրա մի թագավոր էր ապրում։ Ծիրանիով և կնգումի մորթեով փչնված նա բազմել էր շատ հասարակ, բայց այնուամենայնիվ փառահեղ իր գահին։ «Ահա և հպատակը», բացականչեց թագավորը, տեսնելով փոքրիկ իշխանին։ Այդ ինչպես ճանաչեց, անցավ փոքրիկ իշխանի մտքով, չէ՞ որ նա ինձ առաջին անգամ է տեսնում։ Նա չգիտեր, որ թագավորները աշխարհին շատ հասարակ հայացքով են նայում, նրանց համար բոլոր մարդիկ հպատակներ են։ «Արի մոտիկ, ուզում եմ քեզ լավ տեսնել», ասաց թագավորը սարսափելի հպարտ, որ կա մեկը, որի համար նա կարող է թագավոր լինել։ Փոքրիկ իշխանը շուրջը նայեց մի որևէ նստելու տեղ գտնելու հույսով, բայց թագավորի կնգումե հոյակապ պատմուճանը ծածկել էր ամբողջ մոլորակը, և նա մնաց կանգնած, ու քանի որ շատ էր հոգնած, հորանջեց. «Վարվելակարգը թույլ չի տալիս միապետի ներկայությամբ հորանջել», ասաց թագավորը։ «Ես քեզ արգելում եմ հորանջել»։ «Ես չկարողացա ինձ զսպել», շփոթված ասաց փոքրիկ իշխանը։ «Ես երկար ճանապարհ եմ անցել և բոլորովին չեմ քնել»։ «Որ այդպես է, ես քեզ հրամայում եմ հորանջել», ասաց թագավորը։ «Ես շատ վաղուց է, որ չեմ տեսել, թե ինչպես են հորանջում։ Ինձ համար դա նույնիսկ հետաքրքիր է։ Այսպես ուրեմն հորանջիր, այդպես է իմ կամքը»։ «Բայց ես քաշվում եմ, ես այլևս չեմ կարող», շշնջաց փոքրիկ իշխանն ու ամբողջովին կարմրեց։ «Հմ, այդ դեպքում ես կարգադրում եմ մերթ հորանջել, մերթ»։ Թագավորը շփոթվեց և նույնիսկ կարծես թե ջղայնացավ։ Չէ՞ որ թագավորի համար ամենակարևորն այն է, որ առանց խոսքի ենթարկվեն իրեն։ Անհնազանդություն նա չէր հանդուրժի, դա մի բացարձակ միապետ էր, բայց նա շատ բարի էր, դրա համար էլ միայն խելացի հրամաններ էր տալիս։ «Եթե ես իմ գեներալին հրամայեմ ճայ դառնալ», ասում էր թագավորը, «ու եթե գեներալը հրամանը չկատարի, դա ոչ թե նրա, այլ իմ հանցանքն է»։ «Կարելի է նստել», անհամարձակ ասաց փոքրիկ իշխանը։ «Հրամայում եմ, նստիր», պատասխանեց թագավորը և վեհապանծ շարժումով վեր քաշեց իր կնգումե պատմուճանի մի քղանցքը։ Փոքրիկ իշխանը մի բան չէր կարողանում հասկանալ. այսքան փոքր մոլորակի վրա ինչ է կառավարում թագավորը։ «Ձերդ մեծություն», սկսեց նա, «կարող եմ մի հարց տալ»։ «Հրամայում եմ, հարցրու», շտապ ասաց թագավորը։ «Ձերդ մեծություն, դուք ինչ եք կառավարում»։ «Ամեն ինչ», ուղղակի պատասխանեց թագավորը։ «Ամեն ի՞նչ»։ Թագավորը համեստորեն ձեռքը շարժելով ցույց տվեց իր մոլորակը, ինչպես նաև մյուս մոլորակներն ու աստղերը։ «Եվ այդ բոլորը դուք եք կառավարում», հարցրեց փոքրիկ իշխանը։ «Այո», պատասխանեց թագավորը։ Նա այդպես ասաց, որովհետև իրոք լիիրավ միապետ էր և ոչ մի սահման ու սահմանափակում չէր ճանաչում։ «Եվ աստղերը ձեզ ենթարկվո՞ւմ են», հարցրեց փոքրիկ իշխանը։ «Դե իհարկե», պատասխանեց թագավորը։ «Աստղերն անմիջապես ենթարկվում են։ Ես անհնազանդություն չեմ հանդուրժում»։ Փոքրիկ իշխանը հիացած էր։ Այ թե ինքը նման հզորություն ունենար։ Այն ժամանակ ոչ թե 44, այլ 72, նույնիսկ 100 անգամ կդիտեր վերջալույսը, և այն էլ առանց աթոռը տեղից շարժելու։ Այստեղ նա նորից հիշեց իր լքված մոլորակը, տխրեց և սիրտ անելով թագավորին խնդրեց. «Ես կուզենայի վերջալույս տեսնել, խնդրում եմ, բարի լինեք և հրամայեք արևին, որ մայր մտնի»։ «Եթե ես որևէ գեներալի հրամայեմ, որ թիթեռի նման ծաղկից ծաղիկ թռչի, կամ ողբերգություն գրի, կամ էլ ճայ դառնա, իսկ գեներալը հրամանը չկատարի, ո՞վ կլինի մեղավորը, նա թե ես»։ «Դուք, ձերդ մեծություն», առանց տատանվելու պատասխանեց փոքրիկ իշխանը։
Միանգամայն ճիշտ է, հաստատեց թագավորը, ամեն մեկից պետք է խնդրել այն, ինչ նա կարող է տալ, իշխանությունը նախ և առաջ պետք է խելացի լինի, եթե դու քո ժողովրդին հրամայես ծովը նետվել, նա հեղափոխություն կանի, ես իրավունք ունեմ հնազանդություն պահանջելու, որովհետև իմ հրամանները խելացի են, իսկ վերջալույսը, հիշեցրեց փոքրիկ իշխանը, մի բան, որ նա հարցներ, այլևս չէր հանգստանա, մինչև պատասխանը չստանար. Վերջալույս էլ կլինի, մի վախենա, ես կպահանջեմ, որ արևը մայր մտնի, բայց նախ կսպասեմ, որ դրա համար բարենպաստ պայմաններ լինեն, քանի որ դրանից է երևում, թե որքան է իշխողը իմաստուն։ Իսկ երբ բարենպաստ պայմաններ կլինեն, ուզեց տեղականալ փոքրիկ իշխանը։ Հաստափորորացույցը թերթելով պատասխանեց արքան. դա կլինի այսօր, դա կլինի ժամը 7:40 րոպեին։ Այդ ժամանակ դու կտեսնես, թե որքան ճշգրիտ են կատարում իմ հրամանները։ Փոքրիկ իշխանը հառաչեց. Ափսոս, որ այստեղ վերջալույսը տեսնել չէր կարող, երբ որ ցանկանար, եւ ճիշտն ասած նա արդեն սկսեց մի քիչ ձանձրանալ։ Իմ գնալու ժամանակն է, ասաց նա թագավորին, այլևս անելիք չունեմ այստեղ։ Մնա, ասաց թագավորը, նա շատ հպարտ էր, որ հպատակ է ձեռք գցել եւ չէր ուզում նրանից բաժանվել։ Մնա, ես քեզ նախարար կնշանակեմ։ Ինչի նախարար։ Ասենք, արդարադատության։ Չէ՞ որ այստեղ մարդ չկա, որ դատեմ։ Ով գիտե, առարկեց թագավորը։ Ես դեռ իմ ամբողջ թագավորությունը լավ չեմ ստուգել։ Ես շատ ծեր եմ, տեղս էլ փոքր է կարգ պահելու համար, իսկ ոտքով քայլելը շատ է հոգնեցուցիչ։ Փոքրիկ իշխանը կռացավ ու նայեց մոլորակի մյուս կողմը։ Բայց ես արդեն նայեցի, բացականչեց նա, այստեղ նույնպես ոչ ոք չկա։ Այդ դեպքում ինքդ քեզ դատիր, ասաց թագավորը, դա ամենադժվար բանն է, իրեն դատելը ուրիշներին դատելուց դժվար է, եթե դու կարողանաս ինքդ քեզ ճիշտ դատել, նշանակում է հիրավի իմաստուն ես։ Ես ինձ որտեղ ասես կարող եմ դատել, դրա համար չարժե, որ ապրեմ այստեղ, ասաց փոքրիկ իշխանը, ասաց թագավորը, ինձ թվում է, թե իմ մոլորակի վրա ինչ-որ միտեղ պառավ առնետ է ապրում, գիշերները ես լսում եմ, թե նա ինչպես է ճանկռոտում, դու կարող էիր այդ պառավ առնետին դատել, մեկ-մեկ դու նրան մահվան կդատապարտեիր, նրա կյանքը քեզանից կլինի կախված, իսկ հետո պետք է նրան ամեն անգամ ներում շնորհել, պետք է խնայել պառավ առնետին, չէ՞ որ նա միակն է մեզ մոտ։ Ես չեմ սիրում մահվան դատավճիռ արձակել, ասաց փոքրիկ իշխանը, եւ ընդհանրապես իմ գնալու ժամանակն է։ Չէ, ժամանակը չէ, առարկեց արքան։ Փոքրիկ իշխանն արդեն ճամփա էր ընկնում, բայց չէր ուզում ծեր միապետին վշտացնել։ Եթե ծերդ մեծությունն ուզում է, որ իր հրամանները կատարվեն, ասաց նա, պետք է ողջամիտ հրամաններ տա։ Օրինակ, դուք կարող եք ինձ հրամայել անհապաղ ճանապարհ ընկնել։ Ինձ թվում է, դրա համար հիմա շատ բարենպաստ պայմաններ կան։ Թագավորը չէր պատասխանում։ Եվ փոքրիկ իշխանը անվճռականորեն մի քիչ էլ կանգ առավ, հետո հառաչեց ու ճանապարհ ընկավ։ Քեզ դեսպան եմ նշանակում, նրա հետևից շտապ ձայն տվեց թագավորը։ Եվ նրա տեսքն այդ րոպեին այնպիսին էր, կարծես նա ոչ մի առարկություն հանդուրժել չէր կարող։ Տարօրինակ մարդիկ են այս մեծահասակները, ինքն իրեն ասաց փոքրիկ իշխանը ճանապարհը շարունակելով։